Ինչպես ստացվեց, որ ադրբեջանցիները տեղ գյուղի մոտ սկսեցին սադրել հենց այն պահին, երբ հատուկ բանակային կորպուսի հրամանատար Արմեն Գյոզալյանն այնտեղ էր։ Նա 6 վիրավորներից մեկն է։ Այո, տեխնիկական բանակցողը ինչու է կորպուսի հրամանատարը, կորպուսի հրամանատարը տվյալ տարածքում էր, որպեսզի նման երևույթները առանց կրակելու լուծվեին, նման ազդեցիկ պաշտոնյա զինվորականը պարտադիր է եւ իրենց կողմից եւ մեր կողմից։ Ինչ բանակցությունների մասին է խոսքը, սահմանազատում էր արվում տեղ գյուղի բարձունքներում։ Կապել սահմանագծման սահմանազատման հետ, կարծում եմ, որ դա տեղին չի։ Կսկտուր պատասխաններ են տալիս ՔՊԱ-ականները, հարցերն ու կասկածները համարում են դավաճանական քայլ։ Գործ ունենք 5-րդ Շարասյան գործելաղոճի հետ։ 4 հայզին ծառայողի կյանք խլած մարտից հետո էլ ՔՊԱ-ականները հրաժարվում են պատասխանատվության իրենց բաժնի մասին խոսել։ Նորից կենտրոնանում են 5-րդ Շարասյան վրա։ Դրանք գոյություն ունեն։ Մտեք TikTok-երը եւ նայեք, թե նույնիսկ ռազմական գործող ուշադիր լսենք։ Անդրանիկ Քոչարյանի 5-րդ Շարասյան մասին փաստերը TikTok-ից են։ 5-րդ Շարասյունը ինչ է ընդհանրապես։ 5-ն, 6-ն, 7-ն։ Հիմա 5-ն է, 6-ը, թե 7-ը։ Պատմությանը հայտնի մեկ այդպիսի Շարասյուն կա, 5-րդը։ Այդպես անվանել են գեներալ Ֆրանկոյի գործակալությանը։ 1936-ին ֆաշիստները 4 ուղությամբ հարձակվել էին Մադրիդի վրա։ Նրանց 5-րդ Շարասյունը գործում էր ներսում, վճռական պահին սաբոտաժ, լրտեսություն ու դիվերսիա կազմակերպելու համար։ Դա կարելի է գտնել և քաղաքական դաշտում, և զինվորականության մեջ։ Ստացվում է, ՔՊԱ-ականները պնդում են, թե մեր երկրի ներսում էլ թշնամական Շարասյուն կա։ Բայց այդ դեպքում ուր են հարուցված քրեական գործերը, դատարանի օրենքով ուժի մեջ մտած ակտերը։ 2022 թվական դատախազությունը հարցում եմ արել հայրենիքի դավաճանության հոդվածով ամբողջ պատերազմի ընթացքում քանի քրեական գործ եք հարուցել, պատասխանում ես 0։ Գեղամ Մանուկյանը չի զլացել, առանձնացրել է տեղ գյուղի մարտի օրվա տեղեկատվական հոսքերը, ասում է շատ լավ գիտի, որ վատ բան է ասենք գնդապետ Գյոզալյանի վիրավորվելու մասին հայտնելը կամ չհաստատված այլ լուրեր տարածելը, բայց այդ բոլոր լուրերը առաջինը հրապարակած լրատվամիջոցներից մեկը Փաշինյանի ընտանիքին պատկանող թերթն է, ընդդիմադիր պատգամավորը հորդորում է սեփական պոչը ուրիշի տակ չփնտրել։ Արփիսքեսյան, Միլինա Պողոսյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։